Բարի երեկո, կրկին ուղիղ եթերում ենք, ես նոր եմ վերադարձել իմ հերթական գործուղումից, գտնվում էի Սևանի ավազանում, Մարտունու տարածաշրջանի գյուղերում, Վարդենիսի ճանապարհին, Սելիմի լեռնանցքով, մի խոսքով, ահավոր փոսերի, ահավոր ճանապարհաշինարարական դժվարությունների և խութերի միջով անցնելով, Համար շատ հետաքրքիր ասես մի հատ երևույթ է, ուրեմն շատ տարիներ առաջ, երբ աշխատում էինք, ես աշխատում էի մարզպետարանում, որպես մարզպետի օգնական արարողակարգի պատասխանատու, ու եկավ մի պահ, երբ որ դե գիտեք, որ Վարդանյանց կամ Վարդանյանց կամ պարզապես Սելիմի լեռնանցքի շինարարության հովանավորչությունը, ով է իրագործել այն ժամանակ, ուրեմն Քրքրյանի, ուրեմն հովանավորությամբ, ինչ կան ես գիտեմ, շուրջ 20 միլիոն դոլարի հասնող այդ փոխադարձ նվիրատվության արդյունքում վերջապես մենք ունեցանք այս գեղեցիկ ճանապարհը, որից ինչ կան գիտեմ, դե թվերը չեմ կարող ես ստույգ ասել, բայց համարյա թե ստույգ են տվյալները, որ 10%-ի ներդրումը պետք է կատարեր մեր հանրապետությունը, այսինքն հողաշինարարական, հողաշինական աշխատանքների տեսքով ճանապարհաշինական այդ հողային աշխատանքները, այսինքն պետք է նախապատրաստեր այդ ամբողջ շլեյֆը, այսինքն հողային տարածքը, որպեսզի դրա վրա Քրք Գրիգորյանի տրամադրած ինչքանով ես գիտեմ 20 միլիոն դոլարի հասնող այդ ներդրումի շնորհիվ կարծվեր Եղեգնաձորի գետապ Մարտունի ճանապարհը։ Ու երբ եկան այդ հիմնադրամի ներկայացուցիչները, նայեցին հողային աշխատանքներ ընդունեցին, բախտ եմ ունեցել այն ժամանակ, ես ինչքան հիշում եմ, Հայաստանի վարչապետ Արմեն Դարբինյանն էր, Երջի բոլորը ասեց, նշեցինք մի լավ տեղում ասեց, բարձրացրեցինք այդ շնորհավորանքի թասերը, շնորհակալություն հայտնեցինք, ինչքան այդ ժամանակ ճանապարհաշինության նախարարներ Քոչինյանը, Արմեն Դարբինյանն էր ներկային Շկրյան հիմնադրամի ներկայացուցիչները, մարզային ղեկավարությունը, աշխալուսանք, շնորհավորանքներ, դրանից հետո անցան տարիներ, ներկայ եղել բոլոր այդ ճանապարհի հետ կապված բոլոր տարբեր մարզպետների, տարբեր վարչապետների, տարբեր նախագահների, որոնք բոլոր միջոցառումների բացման, միջոցառում գետափի տարածքի բացումը, հետո վերջում վերջնական ուրեմն քարվանսարայի տարածքում են վերջին, նույնիսկ վերջին բանկետին, վերջին մանրամասներից մեջ չեմ խորանում, ովքեր այդ ասպարեզում աշխատել են, իրենք գիտեն, ովքեր չգիտեն, պետք է պատկերացնեն, որ ամեն ինչ ճոխ էր, վերջում ուրախություն, քեֆ ուրախություն, խոսքը դրա մասին չի, անցել են տարիներ, դուք չեք պատկերացնում, երբ որ ես շաբաթվա 5-6 օրը, ուրեմն անցնում եմ այդ ճանապարհով ու ամեն անգամ ես հիշում եմ այդ բանկետները, նույնիսկ այն ժամանակ մարզպետարանը իմ աշխատասենյակում ես վերցրել էի, ասես մի հատ գծագիր կար, թե ինչպիսին պետք է լինի այդ ասֆալտի այդ ծածկույթը, այնտեղ հող, խիճ, գրավիլ, կոպիտ ասֆալտի շերտ, որի վրա չգիտեմ այնտեղ մի ուրիշ շերտ էր գնում, ասես ոնց որ մի հատ թխվածք էր, այն կոնսիլն էր, ու հիմա հենց նոր եմ գալիս, ձեզ երդվում եմ, ուրեմն, եթե նորմալ մարդը մի քիչ թույլ լինի գլխից, եթե ինքը ուղեղի ցնցումով չգա, ուրեմն նախ սկսեմ, ես շատ շնորհակալ եմ այն բոլոր ճանապարհների համար, որոնք կառուցվեցին անցած տարի, որովհետև ես անցնում եմ գրեթե բոլոր ճանապարհներով, ասեմ հոյակապ կտորներ, կարող եմ ասել ամենալավ կտորները որտեղ, անցած տարվա կառուցված ճանապարհների ամենալավ կտորը, մեր լեզվով ասած Թիփյան, այդ գտնվում է Մալիշկա գյուղի մոտ, գիտեք ինչի, որովհետև պահպանվեցին ճանապարհաշինության, հարգելի ճանապարհաշինարարներ, չնեղանակ, որ
նվաստս հեղինակ կատարող այն մարդ, կաս նարակ դե գնա քո թամավը, գնա քո սազանդարություն, նարակ գնա երկդ գրի իր գործը, դե չէ ձեր ցավ տալիմ, ես եմ ասնում այդ ճանապարհը, ճանապարհը շինարարը, հետո իմ միջարս, որպես գաղտնիք ասեմ, տարիների առաջ, ուրեմն, դոկումենտալ ֆիլմեր էին նկարվում, ու այդ ֆիլմերից մեկն է նաև կոչվում էր Հայ ասֆալտագործները։ Այդ ֆիլմ նկարում է առանձին պատմությունը մեր ծրագրերի հայկական հեռուստատեսության ծրագրերի ղեկավարը իր թոշակի անցնելուց հետո զբաղվեց այդ ֆիլմերի նկարահանմամբ և նկարանում էր այդ կորուսյալ Հայաստանը, արևմտյան Հայաստանի մասին, հետո նկարահանվեց ճանապարհաշինարարները, հետո ամեն մարզպետների մասին, ասես վերջը, այդ տեղից է մեր ծանոթ, այդ ամբողջ ասպարեզին։ Ուրեմն, վերջը, ես փայլում կտոր այդ մալիշկայի կողքը, գիտեք ինչի համար, որովհետև ըստ միջազգային օրենքների, երբ որ կառուցում են նոր ասֆալտապատ ճանապարհ, դրա վրայով մեքենաները այնքան ժամանակ չեն գնում, մինչև ինքը պնդանում, մինչև ինքը դառնում է իսկական ասֆալտ։ Իսկ Մարիշկան ինչի շայց այդ Մարիշկայի մի կտորը, որովհետև այդ ժամանակ փոխվեց հին ճանապարհով, այդ միջազգային ճանապարհը, բան Հայաստան, Իրան ճանապարհը, Երևան, Մեղրի, Երևան, Գորիս, Ղափան միջում, Երևան, Արցախ, այդ սաղ ճանապարհը անցնում էր Մարիշկայի միջով։ Իսկ այդ ժամանակ ասֆալտագործները հանգիստ իրենց գործն էին անում, փայլուն արված։ Երկրորդ, գիտես, մի քիչ ավելի վատ, բայց փայլուն գեղեցիկ շատ լավ կառուցված երասից, երբ որ դու ես գալիս, մինչև հասնում ես Սևակավան ավանը, բայց հենց հասնում ես Սևակավան ավանի այն անկյունը, ունես մի հատ նագլի լատոկ կա, ունես մի հատ նագլի, ոչ մի ճաշարան չի կար այդ լատոկի մարսածը կնորից կշտացնի, մի ահավոր բան, ասես գալիս դդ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 դ Վերջը, Սևանից դեպի Դիլիջան գնալիս, դեռ որ ուզում ես հասնես դեպի թունելի կա, էլի լավ կտորը։ Հին ասֆալտներից ես կարող եմ ասել, երբ որ դուրս ես գալիս Մարտունից, հասնում ես Երանոս գյուղը, Երանոսից ես որ թեքվում ես, արդեն պետք է գնաս հասնես Գավառը, Խաչմերուկ, էլի փայլն է։ Մի խոսքով, սա սաղի տեղերը իմանում ենք, իսկ հիմա ահավորագույն, ուրեմն էս անցած տարի էր, էս տարի վերադարձ իր շրջանս յուր, սկսվել է վերադարձ, ուրեմն այդ ահավոր լատկաները, հարգելի ճանապարհ շինարարները, ձեր ցավը տանեն, մտածեք մեր մասին, հասկացանք կորոնավիրուսը հնարված է, որ մեզնից պրծնեք, այս բիձեքից պրծնեք, հա աշխարհն է հնարավոր, ասես գիտես ինչ, արա դե հերիքա էլ թող, իմ միջարդ բան, հա, եթե մի ուրիշ թեմա է, ասես շատ մարդ հենց ասում, ասում գիտես ոն, ինչ են հնարիտ կորոնավիրուսը, ասում ինչ, ասում պետք է երրորդ համաշխարհային պատերազմ էր, ջահելներ դետային զոհվերին, բայց դե քցին բռնին արա, ասում է, քի ջահելներ զոհվեր, մի հատ հիվանդությունը նարենք, թե՞ս բիձեքը վերանան, այդ տեղը համել այդ ընթացքում կմոռանան, էլի երրորդ համաշխարհային պատերազմի մասին, ասես տարբերակ, էլի հայկական տարբերակ, ես մենակ զարմանում եմ, թե այդ վիրուսին ոչ հայերին չէ խառնում, էլի ասես մանավանդ այդ Երևանի են բան կայել անկյունեմ, արա աղբեր գիտես իշկա ոպշեմ էդ վիրուսը, մեր աղբեր մի անդում, մի անգամ նստած արում լոսի են իրա ասաբնյակում, ոպշում ասես ավտոյի վրա մեկլ ասմ, արա մի հատ բան չէ հնարենք, վարի տանք ես համ չինացիներին, համ ամերիկացիներին, ոպշում էդ տարբերակն էլ էր գնում, հիմա ես նորից եմ ասում, անդրադառնում, կատակը մի կողմ, հարգելի ճանապարհ շինարարներ, այդ լատկաների տեղը երբ որ փորում եք, ես խնդրում եմ գոնե երկու օրում լցրեք, այսօր հենց այնից հաշվում էի, որ քունը չտաներ Մարտունից գալուց, բայց ես շնորհակալություն եմ հայտնում, ամներով էլ գիտեմ, Էդիկի շնորհակալություն եմ հայտնում ճանապարհ շինարարի բրիգադի ղեկավարի Եղովիտից, որ անդեղից սկսել էին, ես չեմ պահում, սկսել էին այդ լատկաները լցնել, բայց լատկան լուծում չի ձեր ցավը տանում, խոսք եք տվել մինչև վերջ տարեք այդ ճանապարհները։ Հետո այն, որ ասում եմ պետք է չքշեն, չէ, ի՞նչ կատարվեց, բան Արենից այդ չիվա այդ
Parası şaşırdı. İnce de cana parasını bir de ki şıkkı alma. Boş bana çıkıyor. Ben kapırmak nori yedikim. Ben kapırmak ilavi çakı pohve. Ben günlük yeri tasart. Enerji li rekavar için. Günlük kor taranakanlar enerji avlı. Çınar zinat enerji avlı ki çişatan mekmek. Çen imanı vurdu etsin, nes karşı mı yatsıma tali fazla eli fazla kısmı, bazı o işçi etti, cahil etti de, sağsılar dedi ki, sen mi xoskov? Et amelin çıka, yes kontrolüm, tankatsız kurt, tanel minçe ferç. Vora bitti, sürüyor, cana para değil, şat şat goyun, şortu goa, bazı sen toyt kurt, bir saçma da yes kontrolüm, vora bir sayastani. Անկախ պետության հաշե հեղափոխությունում հաղթած պետության ներկայացուցիչ Զարամյան, այլ ես խնդրում եմ այդ լատոկներից մեզ զերծ պահեք, այդ ճանապարհ շինարարների վրա հատուկ ուշադրություն է պետք դարձնել, հատուկ ուշադրություն, կարող եմ ասել որտեղ են այդ փոսերը, այդ փոսերը կարամ ասեմ հատ, հատ, հատ որտեղ են, ու այդ խաբար բզիկություն չի, ես մտածում եմ, İm hasaka kisneri de laf. Bana öyle karına virüsü. Yeşçe giden. Vonsa es yana, en yana, inça. Bazı da var mı? Bize kiniz mek var ita. Kone toğuk var ina sepakan atam ne? Teçe et tırlatok ne demiş. Voç mi? Voç parates kadimana. Voç atam kadimana. Voç kıtvat atam kadimana. Voç. En azim. Eser. İsk ինչի մտավոր եթեր պարզապես կարոտում եմ ես ուղիղ եթերներին կարոտում եմ ձեզ հավանաբար մարդկա որ ինձ է կարոտում արդերկա վաբշե չի կարոտում մի խոսքով ստեղծագործական մի քանի խորհուրդներ կարող եմ տալ ուրեմն ես պանդեմիայի ես պայմաններում դե հայ եմ չէ մեկ որ մի բան անում նորին մեծություն հայկական պալիճը միշտ ասենց անթորինակում այլ ես գնում ա գնում արա մենք էլ անենք մենք էլ անենք մենք էլ այս այս ապտանը ինչի համար ինչի համար ամեն մեկը մտածեք օրինակ ես կառաջարկեմ ազգային արհեստների ազգային կիրառական արվեստ արհեստների ուսման դասընթացներ կազմակերպել Ուրեմն դա մի առաջարկն է։ Բոլոր նրանք, ովքեր աթմնայես, ովքեր կարող են տալ գիտարի ուսուցման, թարի ուսուցման, վերջը դասեր, որ մարդիկ տան նստեն, մի ինչ որ մի բան քաղեն, օրինակ հասարակ բան, ձեռագործ, լավ կանանց համար, ձեռագործ անելը, գոբելեն գործերը եւ այլն։ Ասես ոնց որ բան, Երևանում նստածել են ու սպասում են, հա գիտեք ինչ կա։ Բանը İspanya'ya mek eyle yerkum er balkoniz. Davay mek el yerkin balkoniz. En mek el. Nesens. Ha haskatsan kamen şilava linelim. Bays. Bays. Goytununi optimal optimal oktagosman tendens. Aysinkan. İşkan hanara vura jamanak optimal oktagosman. Mek. O anpayma khortem tali artem. Zer tanı nayek inçna gisat. Որնա ես ասենց որվա մեջ պատալում ասենք մի բան եմ սարկում նրանք երեք ես երկու օրը բան պոկված պարկետներն եկ ծնում իչ իչ վատը որ բան ասենք դարակներ բան բոլոր դեպքերում մի բան կա ես խորդ կտամ չի ենթարկվել ամեն տեսակի սադրանքների եւ ստրեսային այս մոմենտների որտեղ իրականում ահավոր բանը Ağır bana stres için takvile. Ağır bana yentadrütünleri anel. En bani masin, inç masin menk çengiteng. Menk çengiteng. Ya parza bir et zguşutyan. Zguşutyan var kazınır. Zguşan var pek kalınır. Bu da yer pek. Ye zarman mı? Martikan çeşit vasıta vradınır. Ye çem o zamanın nerede? İmaçak çeysiniz. İmaçak çeyizsiniz, imaçak. İnç imaç. Ne es ver çeyiz, arıçlar esiren bir mücadeliz. Arıç çapağın hamakaki bir şart patağı vuru ayrı eşkosun. İnkanına bir batsatırım.
գիտեք ամենալավը իր այս խոսքի մեջ ինչ էր եւ ռոսմա եւ բան մեկուսացման մասին են խոսում եւ օրինակ են վերում շվեյցարիան գիտեք ինչ ասեց որ ինչ շատ դրեն ասա շվեյցարիան ասում են չի կարող մատուր շվեյցարիան ես եսիմ քանի տարի ասում եմ շվեյցարիան մեծահասակ չեն ճանաչում 17-18 տարեկանից մեծահասակները արդեն երեխա գետում են առանձին են ապրում մեծահասակները առանձին են ապրում ոսմա շվեյցարիան միակ այն երկիրն է որտեղ ամենաշատը որ երեխեքը դասից գալիս են իրաց տատիները պապիները չեն դիմավորում իրաց դիմավորում են papa մամաները եւ այդ երեխեք իրաց տատի պապիներին տեսնում են եսին քանի օր մեկ ամիսը մեկ հասկանում եք ինչի մասին է խոսքը այստեղ մենք պետք է հայ Երևան ոնց կարա հայ ընտանիքում երեխու համար հոգի չտասած պապին ու տատին եւ որ ցանկացած երեխու հարստությունը իր ամենամեծ սերիրա տատին պապին ես ինչա բանը գիտեք ինչ ադե բիզայելերի այսօր կամ վաղը չկան բաման ես ինչ չէ դեր չի իմ կողմից չեմ խոսում խոսում եմ հայ պապիների մասին մեր հարստությունները իմ ծնողները իմ հարստությունը ամեն մարդու ծնող իր հարստությունը եւ պատահական չէ որ ծնողի նկատմամբ ասված վատ խոսքը կամ մեծ ցավը պատճառում դիցը գալիս մենք չենք կարող համեմատվել մենք չենք կարող համեմատվել ռուսների հետ ռուսերի ինչ քեֆլը ավանդում աղբեր աղբեր տվայի մաց չէ մենք էտես բան դուք լսել եք մի հատ մի երկու աղբեր մի անգամ մեկը մեկին մեր քրֆի լսել եք էտես բան ու հետո ուզում են աշխարհը որ ասես մենք ինտեգրվենք գիտեք ինչ դե բանը աշխարհը ոնց որ կան այս էլ մենք կան ոնց բա մենք ունենք մեր հայկական գիտեք ինչ արմատացած պատիվը արմատացած թասիբը հայ մայրերի խոհեմությունը ժամանակին լռելը ճիշտ է բաներ կան որ մերն են ցնած էլ հա այդ գլուխ գովանությունը բան կան հա սասել եք էլի ոնց ասեք բանը չէ այդ ֆանտազիոր մենք հայ տղամարդ չէ ասես բան անում ասես գնում այն շոմիտը ուզում ա որ գինը չջոկ էլի ասենք չգիտեն որ խմած է կամ մի ուրիշ բան մեկը գալիս ասեն մատն չես պատկերացնի այն ոնց եմ գժվեմ գնացին մոտորիստոնիկը բան արա կնկատ վեջին չի մոտորիստոնիկը ինչ արես ստուպիցայի բանը պաչեմնիկնա սարքե թե ինչ արի գնու չտասը բարեվազի ջան ոնց ես խելուկս եթե ի՞նչ ձեզ խորտ հիմա ուրեմն այդ վիրուսը դարձրել է նսած բան պանդեմիան ու ասում եմ գիտես ինչ մենք ասենց մենք շվեյցարացի չենք տատի պապիները մեր հարստությունն են մեր ծնողները հարստությունն են մեկ որ մեկուսացնենք այդ բան մենք անխիշտ մուսուլման ու չգիտեմ ֆաշիստ բան մենք այդ բան չենք էլի ասենք կամ չգիտեմ կապ չունի ովը մենք այդ ձևի մարդիկ չենք որ բան անենք Վերցնենք ուսս, գիտես ինչ։ Փոսապքում են սատկեն, էդ էլ մենք չենք։ Մենք գալերի ոհմակ չենք, որ ազատվենք բան հիվանդներից, թույլերից եւ մեծահասակներից։ Եվ ընդհանրապես Անցնենք երկին, որովհետև ինձ թվում է, որ երկի ժամանակն է։ Չտասած երկով էի ուզում սկսել։
Ik dank je voor mij. Gerani buysak Plusieurs pieds calotse I saw this most better Yes there are tas dali virtu Karogi mernel Tecelide her aşkla Or bluesin kocel Meret u mecay smolas vas Yes pëntreci orer atsas Sakan zaynere lëreci Usheri meci mokratas Talori nak mihani pun Որ մինչ է մերջ դիպավոգուս Ու ես սիվա եմ ասկանում Որ կյակ տելիմ եղել է բլյուս Կյանքն իմ բլյուս Երքն իմ բլյուս Իմ թախի Ջապան վերջի երթի Անյուրը կալ հրաժեշտի Ուշը շրջած ինձ կիսաձայն Որ կորել ավաղացավ Ու պերկություն տաճված հոգուս Այս երթն է սոսկ իմ երկը պլուս Ոչմեր երկնի բլյուս, այսօր տրամադրությունը բլյուզայինը շարնակ եմ ներկասնել բլյուզեր, հաջորդ բլյուզը կոչում է բլյուզ կրոչ սամար։ Tanım keser
perfume. Kezdice to, manu meduna, liyazano, baba sanko. Es nort zakhas ko arachi sigareti chalaselov ke je tombe chauffe o erasno kes kesani Saper kucunde Avartakan Kohan cipes Nuşu çekes Arnume girke O patatu Բլյուզերը առաջին կոչվում էր կյանքն ին բլյուզ, երկրորդը բլյուզ քրոջ սամար, դեր քրոջ սամար անցնենք ախպերներին, այսինքն տարինակ տղա։ Ասես տարի առաջ ուրախ ծափայրիկը եմ ուսոշ հայիկա, իր այլ տակ բալիկը, ապսոս որ այդ բալիկը, թողել է խարիկը, ու չէ գիտի հայիկը, թե ուր է իր բալիկը, մամալու մապան, պրկում են, պրկում են նրան։ Ochel i szorba, ochel i szorba, dusze, dusze. Edziga taran, edziga taran, dusze, dusze. Ciu, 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 ciu. W gadumę tanic, tic, tic, tic. Potina peda, tic, tic, tic. Palumę parę, tic, tic, tic. Tarorina, tic, tic.
Սիրեք ու դրամատուրգությունը բլյուզային արդեն երրորդ բլյուզ ռոկ-ռոլային ներկայացնում են տարբեր տարիներին գրված բլյուզը ռոկ-ռոլներ հաջորդը ես այսօրվա պանդեմիան մասին կոչում են մենակ նստած են մենակ նստած են այսօրվա ծրագրումին բլյուզեր արդեն չորրորդ բլյուզը դեր տարբեր ռիթմերով և ես կոչում էր մենակ նստած եմ ոչ ոք չկա
Hacıorta ve darbir tarihleri ve Hacıorta ze zaten zanlıca şardan yerkum bayt aslar mı gırvats ama verçeriz gırvats gürüzler ez koçum bir bluz bluz imaz kablari bu anlamda bluz jarapusi lusni luisi uşan masin. Երկեմ նորից ես բլուզը ջրա փոսին ուստուսի ու շատ մասի նա չեր սիրում խավար գիշեր նոլոս դիլույսը արտացով ասպ պխտոր ջրում ջրա փոսին իս երբ իշտում եմ մոտ գիշերը ու խավարը են քաղաքի լացակումած կտուրների ես կվեսնեմ մի հիտայց բլուզը ու գիտարը Ջեր մասն սառածը տերը օգի Իս երբ նորից իշտի խավար գիշերը Հիմ քաղաքի օգնած կտուրներին Ես կթերթեմ հին օրագրի սեջերը Երկեմ ուստի ու շան մասին ուստի ու շան մասին Այս կաղակում արդեն բաղուց բարել է հույսը Ձանուր բարդի կարդեր իրար չեն բարելում Եկենք այստեղ այստեղ դեղ հույսը ու դեղ բլուզ է Իրարից կարոտ է լով եմ բաժանքում Չմահորանակ ձեզ եմ վեսնել ձեզ դացվուկները Որ թակցրել եք ձեր հոգնած կոպերտար Եմ չգիտեք կտրել վերևը թե ներքևը Ու թապարում եք ուստի տակ կատարպատար Իս երբ որից իշտ իր խավար գիշեր այստեղ դեռ լույս է ու դեռ բլյուզ է ու մեզ վրա ծավալ շները չեն հաչում այն դու էդ ես կվեսնեմ նորից գիտարս ապա վիտնած լուսնի լույսի ու իմ մույսի չեմ որան հոգ ապրել գրետ է անհնար է լավ է երկենք լուսնի լույսի ու շատ մասի իս երբ նորից միշտի խավար գիշեր Yes,
Տարիները տարբեր են, բայց բլյուզը մնում է բլյուզ։ Բլյուզ։ Ուրեմն ձեզ ներկայացրեցի արդեն 5-րդ, 6-րդ բլյուզերը իմ տարբեր ռիթմիկայներով, տարբեր ռիթմերով, բայց դե բոլորը հիմքում ընկած է մեր ավանդական բլյուզը։ Փառայող են բլյուզերը, օրինակ Led Zeppelin-ի 4-րդ դիսկը, չէ՞։ Հաջորդ երգս կոչվում է Հին մեղքեր։ Տարիներ հետո նոր ես ձեզ համար կատարեցի երգ, որ գրված է 2020 թվականին, իսկ հիմա ես ձեզ համար կկատարեմ երգ, որ գրված է 1976 թվականին, իշքան տարբեր, 44 տարի պատկերացնենք։ Հանձրևի պակուս ամուտ տեղակու բացեք տրները կամին տողտանի ինչոր պահել է սրտում ու մի օրը նայեցի ես է ու մնացի զարմացա Այն անձրևից, որ մեր էր եղել, ոչ մի կաթիլ չմնա։ Ավ մորացել է, ինչ որ եղել է, անձրևից պատմեց նորի, պատմեց նորից գիտեմ, շատերի, որոնք իրենց ուրացան, մի օր ընգա ամոտ գիտակ, անգնելով բարձրացան։ Շշուկով կարող եք նույնիս լրել ամեն կյակում կագոն է մի օր եպ պետք է մեղքը կավել ավ մորացել է ինչ որ եղել է անձրևը ինձ պատմեց նորի Այսպեսի բլյուզ, կոչվում էր հին մեղքեր։ Հանկարծ ասած, ուզում էի բիզա բլյուզի երգին, բայց շատ-շատ եմ երգի դրա, որ կթողնենք հաջորդ անգամը համար։ Ես համարով ներկայացրեցի, իսկ իմ բլյուզերը ավելի քան 40 հատ են, դե ճիշտ ասած, տարբեր ժամանակների վրա այդ վերիվարումների մեջ, ասենք տարբեր մոդայիկ շարժումներ, ասենք բանը դիսկոյի ժամանակաշրջանը ինքը իր պահանջներն ուներ,
Ecanlak en çengeli. Aziz boğası. Norem has kaze, voli bez ezem yeraze. Wamsa sume ay masi, cho chega mo chiene. Afte shadushe, afte shadushe, afte mochi. Chipombi el el. Այսօր բրուզայիններ, բայց ես նաև ներկայացնեմ մի քանի ստեղծագործություններ, որոնք ուզում եմ հիշեցնել, թե ինչ ոճերի մեջ ենք։ Տարբեր ոճեր, ոճը շատ լավ է, օրինակ ասես երկր կա։ Չէ, ասես ֆանկի, ֆանկի ֆեշըն։
Sız mi jamla şart modayı ki çesirek. Evet. Et hosank nedir? Et açık bir gözler kayın nedir? Kamasın. Միջանց փոսքը երեգնաձոր կարուսելի մասին է օգտվելով արդից սիրելի մեծահարուստ երեգնաձորցիներ չէ որ այդ կարուսելը ձեր մանկության մեր երիտասարդության ձեր երեխեքի կարուսելն հնարավոր չի վերանորոգել այդ կարուսելը ինչ կա փոխապետ դուր հա Երեգնաձոր կարուսել որ պատածվի։ Այ իշքան։ Իշքան լավ է, երբ որ կամ մարդ որ մտածում է մեր։ Ասենք քաղաքի գոնե մի փոքրիկ անկյուն, ես ողջունում եմ Հովի Օհանյանի նախաձեռնությունը գեղեցի, գոնե գեղեցիկ սրճարանի համար էս օազիս որ Երեգնաձորի կենտրոնում է։ Բայց մի օքել թոգայ կարուսելի մասին մտածել է։ Չէ, պրոստը հոգ, հոգու ցանկությունը, հոգու պարպանքը։ Պատկերացնում եք, չէ՞։ Օրինակ հեղինական երկիր փառատոն ժամանակ միջարդ ես սկզբում կունեմ իմ կրեդոն կանաչխոտի վրով քայլելն, ես շատ եմ սիրում առաջին անել իշխոր բան։ Այդ գյուտարարականա չգիտեմ, շատ-շատ նախաձեռնություններ, որ սիրում եմ սենց դեմից մտածել են։ Այն ժամանակ, երբ որ հլը Թոչնեղանան քաղաքամար Երևանի մշակույթի մայրաքաղաք Շիրակի մոդեռն քաղաք Վանաձորի մշակութային եւ այլ գործիչներ, բայց Ժորժը Հայաստանի տարածքում առաջին մասսայական դիսկոտեկներն են Երեգնաձորում եղել։ Սկսվեց Դուք չգիտեք ինչա նշանակում այս ժամանակ սկի չմտներով չեր անցնում որ կարող է Երեգնաձորի նման մի հատ պրովինցիա քաղաքում սս դիսկերը փրենք ուստանովկեք միացնենք ու մարդիկ ճիշտ արեն բա մոդեռն թոքինգ էր բաներ բայց 3000 պարող այս բան չկա ինչ է միշտ որտեղ այդ որ կարուսելի մասին երկիցի ուրեմն պատկերացրեք մարտունից գավառից մարդիկ մեքենաներով, չգիտեմ, նույնիսկ բաներ գրուզավիկներ գալիս են, գիտեին որ Երեգնաձորում ասես դիսկոտեկաներ կան։ Բա ինչի մասն է, սկա այդ կարուսելը, այդ հիշողությունները։ Օրինակ մարդիկ գիտեն որ այսօր մեծը հարուստ են, բայց դե քանի որ երևի եթե իմ թերությունը այս հիշողությունս ինչ երբեք չի դաղաճանում, աչքից դեմն են էլի այդ մեծը հարուստները, ասենք որ իրենք 15-16 տարեկան դեր դիսկոտեկաները ես էի, ասենք Սարամյալ այրս պատիվ եմ ունեցել լինել Հայաստանի դիսկ ժոկեներից երևի թե առաջինը, ուրեմն
Sez vur demse en jamına kala asfalta bat çeretmir amarayın afitatını. Garmir avaz ayı belirlesire. Uvan sez amen ilikun evor diskoteka verç anumer. Sez bolur bana kala bakını meyin çayları. Verç umanı meyink meyink imicarı zanvıçar. Zanvıçar. Ես դիգինս ընկերներս էլ ծանր բան է, տեսլայի դինամիկները շարակում տանում ենք մշակութիտում, սես գալիս ենք տուն է սաղ բերաներս կարմիր, կարմիր էդ փոշուց ու հետո, ես մարդի գիտեմ էլ, որ հիմա Ռուսաստանը միլիոնատերեր են, որ գալիս են էլ դիսկատեկան, սես պարմ էլ էլ փոշը բանը, շերի շերի լետ, իրան, անքրեզի լայք, վու, Տղաջան հիշում ես ցավտանեմ անկրեզի լայփ ու հիմա ասած փորով ես էլ ասած փորով ես բայց հիշում ես չէ որ կարիս էր ասում էր Ադամյան ջան մի հատ բան դիրելի սանեն դիրելի սանեն ցավտանեմ աղջկա հետ եմ էլի Ադամյան ջան մի հատ դիր այս որ ասած շորորում էր հիմա էլ ասած արա ասած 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 Արա, արայնս լավ ենք էլի է, բաս շորորմը, մի երկու կապի կողարգենք թոյդ, կոգոն է կարուսել է սարքեն էլի ես ենց։ Հսում եք այկ, հեղիկնածորի միլիարդ չիկի, վրեսի էվ իտան, հիշեք ձեր մանկությունը, ես կարուսել մի մորացեք, հեղիկնածորի մի մորացեք։ Են որ բան եք անում, ռուսի երկչուրիների նվերներ եք տալի բան, ասեց։ Ой, как вы прекрасно поете, Банасан. Да, этот банчес, этот вариант, да, этот подарок мы подготовили специально для наших российских певицей из нашего Ехегнадзорска. Да, хишек, вавек, инчек, и мимо рацек, мес, бизекис. Հենց այդ առիթով, կոչս ինձ թվում է տեղ կհասնի։ Այս գետով շատ ջուր է հոսել մաքուր, այս գետով շատ ջուր է հոսել բայցուր, ուր է հոսում արքան, Կյանքի դու էլ այս գետի շատ ես նման, ջուր նուր հոսի մեկ է գտում է ճապան, ուր է հոսում ալպան, Պազս լինում ու շատ հաճախ պղթով, մեկ բարաբում, մեկ բարարում արիցով, ուր է հոսում արկան, ուր է հոսում արկան, տարջր Կյանքներ մեր պես միչ թոսում է դեպիցած, ուր է հոսում արպան, ուր է հոսում արպան, հասնեմ պշտերը սարկայի, Արպագետը գիտեք ինչ է մեր համար։
Բայց ձորց համար սրբությունը Արփակել ես շատ եմ պատմել այն ժամանակ որ ինքնաթիռներ էին աշխատում ես մեկ Երևան գնում ենք ինքնաթիռով նույնիսկ օր այրը որ գնացել ենք ինչ որ փեչատ ենք հետ ենք եկել նորից գնացել ենք Երևան ընդհանրապես ուրեմն նորմալ լոճիկները որ հանգիստ ենք շում 30 ռուբլի տևում Երևան գնալը իսկ այն նաև նախկին զինվորական օթաչուները որ քշում էին ինքնաթիռները իրանք ասես քյասալով էին չղում բանի վրա այդ ուլգյուրի այդ սար որ կա ուրեմն մի ճանապարհ պետք ասած ինքնաթիռը գնում էր արփայի գետին ասես հովտո բարսանում էր հիմիկվա բան պարսելակի զանգակատուն են գյուղի մոտի հիմա որ վիշկան կա այդ վիշկայի մոտից ասես գնում էր իջնում էր Արարատյան դաշտ այդ Նախճեվանի բան արաքսի ասես ափով ինքնաթիռը թռնում գնում էր հասնում էր Կաուչուկի գործարանի մոտ, հիմա Նայիրիտ գործարանը որ կա, ասես գնում էր հասնում էր Նայիրիտ գործարան, մի հատ բարսանում էր ասես հիմիկվա բանը, տեցի կրուգը որ կա, ասես տեցի կրուգից ասես կրուգ էր տալի ու գալի իշտում էր փոքր այլոպորտը, իսկ են բանը, են օթաչներ, որ զինվորակ բան, ռազմական օթաչներ, իրանք հաջողացնում են, ասես քյասարով ասես կտրում են, ընդեղել են բան, ընդեղ մի հատ բան կար, Եսօր բան Նուբարաշենի կողմով, ասես Նուբարաշենի կողմով ասես քյասար գալիս էին ու իշնում էին մի խոսքով։ Եթե չէ պատմում, ուրեմն ամեն անգամ, երբ որ ինքնաթիռից նայում էի Վայոց ձորին, Վայոց ձորը ոնց որ Աստծո ապրի, այս ենց որ, ձախը չէ աջ, այս ենց, ասես ենց ինքնաթիռ, այս ենց, նայք այս ենց, ինքնաթիռը ստեղով ասես թռնում այս արպագետի հովիտնա, մեջտեղով արպագետնա ասես երեգիս վտակնա ասես ոնց որ աստված ապ այս է ցա կողքից լեռներ միշտեղ ասես փոս ես մեր Վայոց ձորը հետո գիտես ինչ ստեղ ես քաղաքականության այդ գործն եմ բայց մարդ կարող է ասում այս թանգել ապ ապ իրանը մի հատ էս ապը ցակեն գիտես ինչ էս արփա էս վերևում ոսկի կա վեր ոսկի մեր տնտեսությանը ոսկին ա պետք մի խոսքով խոսքս Եդեք ինչի մասին ա, պարզապես զզվում եմ քաղաքականությունից, դրա համար չեմ ուզում ես կա, որտև քաղաքականությունն էլ են հարամի ամեն ձևով, ամեն ինչում հարամել են, որովհետև ոնց որ, ես որ հա, այդ հարամելու մասին, ես չգիտեմ ով ա երկում այդ ազգագրական երկը, մի հատ երկչուի կա, ասես դուս ա եկե, ուրեմն բանի, չգիտեմ ո՞ւմ ա, Չիչոլինայի պրոշներով ասենց, չգիտեմ ում սանրվածքով ու մի հատ հայկական բան ա դրել, ասենց հայկական քող ա դրել, տանկից այսպես պրոշներով ու երկում հայրենասեր ինչ-որ զինվորի մասին, հայրենասեր ինչ-որ, բայց ես ցավ տանեմ, ամեն ինչ ունի իր ձևը, ով ասում, այդ շորը ուրիշ բանի համար, այդ տեսք ուրիշ բանի համար, այդ քսվածք, այդ չգիտեմ, ես հեռուստատեսությունում, Այդ հիմա խոսակ ասեմ գիտես այդ բիզուննա երի սկսին քյարթույավարի։ Չեմ ուզում քննադատեմ, բայց ազգային ժողովրդական երկը պարը ունի իր ոճը քսվելիքը թեկուս։ Չի կարելի դες բաներ անել։ Ես չեմ խոսում մոդեռնի մասին, ինչ ուզում եք արեք այս ձեր ցավ տանեմ։ Ամեն իմ գործը չի, բայց դե հաստատ սիրուն չէր, չէր նայում։ Դե լավ, գնացինք Եղեգնաձորի մասին անդրադառնանք, ուրեմն ես օգտվելով առիթից ուզում եմ, ես Եղեգնաձորի ֆանն եմ, ես Եղեգնաձորի մեր քաղաքի, իմ քաղաքի ֆանատն եմ, իմ քաղաքի իրավունքների պաշտպանն եմ, իմ քաղաքի ասած շովինիստն եմ ու ես ամեն ձևով գովում եմ ու գովալու եմ իմ Եղեգնաձորը, որտեղ ամեն մարդ պարտավոր է սիրի, եթե դուք սիրեք ձեր փողոցը, Եթե դուք սիրեք ձեր փողոցը, եթե դուք սիրեք ձեր փողոցի բոլորին սիրեք, մի օր գետակ, այդ, թեկուս տեցի կրուգում կանգնած են աղջիկներից մեկը, եթե ճանաչում եք, ասեք, այ աղջիկ ջան, մեր փողոցի անունը խայտարակ միելը, ասենց որ, եւ այդ թեման մի կողմ ենք ցնում, դրա համար մեր ամեն տեղ ունի իր գեղեցկությունը, Հայաստան ես շատ Ինչ շատ է միջարս դուր գալիս երկիր մեդիայի հետ հաղորդաշարը, որ ես գյուղերով գտնում եմ, ողջունում եմ, ամեն գյուղ ունի իր սովորույթները, ամեն տեղ ունի,
Ես սիրում եմ մեր երեկնատուրը, որտեղ մեր երեկնատուրը առաջերտին, ինքը փոքր պրովինցիալ, ցած փոքր ոչ մայրաքաղաքային մեծ քաղաք, քաղաքի կա նույնիսկ, բայց որտեղ բոլորը իրար ճանաչում են։ Փառք ասում մարդիկ հլա իրար հարգում են։ Փառք ասում որ իրար մասին մտածում են։ Ես ասում, մենք ունենք մի շատ հայտնի անձնավորություն, բանը Նիարդինարն անձնավորություն, Գագիկ Վարդանյանը։ Մեր քաղաքի դեմքերից մեկն էր, դեմքերից մեկն էր։ Եվ իր, երբ որ ինքը կյանքից հեռացավ ավտովթարի պատճառով, ամբողջ Եղեգնացորը հրաժեշտ էր այդ Գագիկին։ Ինչի համար, որովհետև մենք սիրում ենք այն ամենը, ինչը կոչվում է Եղեգնացոր։ Անդրադառնալով իմ քաղաքի, մեր քաղաքի թեմային, դե Եղեգնացորի զարդը մեր փակ փողոցն է։ Ես ժամանակին այդ երգը գրել եմ, ուրեմն մի ժամանակ փակ ա եղել, այդ Շահումյան փողոցն ա, բայց այդ փողոցը, որ փակել էին, մի ժամանակ մեջտեղում ծաղկանոց էր, ինձ թվում ա կարելի ա նորից վերականգնել, բայց այնտեղ ուրիշ մոմենտ կա։ Պատկերացրեք մի փողոց, որտեղ գեղեցիկ ծառեր են աճում, միշտ խաղաղությունն ա, փողոց, որի վրա նախկինում աշխատող գործարաններ էին, դե երաշտական դպրոցն ու նախկինում ուրիշ ձև էր, այնտեղ վայն գոմատեր, այնտեղից բանակ էին ճանապարհ, փակ փողոցից, այնտեղ բանը հայրենական, հիմա արդեն և արցախյան պատերազմի հետ հուշակ կոթողներ, հաղթանակի տոների հետ պարադներն են այնտեղ, հիմա էլ են անցնում միջից, այդ փողոցի վրա երաշտական դպրոցն, այդ փողոցի վրա նախկինում ռակում շենքներ, այդ փողոցի վրա ռելեի գործարաններ, այդ փողոցի վրա սարկաշինական գործարաններ, այդ փողոցի վրա նախկինում ունիվերմագներ գտնվում, դրանից մի քիչ ենկոմ լավը գերիշ մարիկի Վարդուշտոտայի խանութներ, այդ փողոցի վրա մեր դպրոցներ, այդ փողոցի վրա պիոներ տուններ, այդ փողոցի վրա կենցաղ կոմբինատներ, այդ փողոցի վրա գտնվում է փոստի կետրոնական փոստի շենքը, և այդ փողոցի վրա էր սպորտ դպրոցը, այդ փողոցի մի անկյունում մի ժամանակ միլիցիաներ, հետո այդտեղ կառուցվեց հիվանդանոցը, պատկերացնում եք ինչ հարուստ փողոցը, հիմա այդ փողոցի վրա նաև քաղաքապետարանը, այդ փողոցի վրա գտնվում է Վայոց ձորի պատմության թանգարանը, այդ փողոցի ամենավերևում վերջը այդ սերվիսներ, բաներ, հիմա էլ գտնվում է Կարաբալած ծաղկի սրահը, հիմա էլի գտնվում է նոր խանութը բացվել, Եղեցիկ գտնվում է բան ավակ դպրոցը, էլի բան մանկապատանեկան ստեղծագործության արվեստ գետում, և ընդամենը մի երկու երեք բնակ շենք, որտեղ ապրում են մեր լավագույն ընկերները, հա ի միջալից հիմա գտնվում է նաև գազի վարչությունը, էլեկտրո էներգետիկ սպասարկման այդ ամբողջ համակարգ, պատկերացնում եք, չէ, այդ ինչ հարուստ փողոց է, բայց այդ փողոցի համբողջ է ինչ, այդ փողոցում բոլոր Եղեգնացորցի սիրահարները իրենց առաջի ժամադրությունը ասեց մեծամասն տեղ առնում, միատ կբարձրանաս փակ փողոց ասելու բանն է, ու էլի մի հետո այդ զույգերի ծնվում են երեխեք, առաջ այդ կալյասկայում այդ փողոցով են անում, տատիներ, պապիներ այդ փողոցում են մանգալի, վերջը, սենց մի հատ ուրույն գեղեցկություն, և ցավով էլ պետք է նշեմ, որ Եղեգնացորցիներին վերջը հրաժեշտը մեծ ամասամբ այդ փողոցով են տանում, ասում են վերջի անգամ նայի ես փակ փողոցի ու մենք ես տարենք, պատկերացնում եք այդ ինչ փողոցը, ոնդը շատ համով թթի ծառեր կան, թթիներ կան, վերջը լիքն այլ է, կոլորի Եղեգնացորի ծառներ տանեմ, ամեն մեկը աշխատեք ձեր քաղաքը, ձեր փողոցը, ձեր տունը, ձեր հայատը այդ են սիրեք, ինձ սիրեք, մենք Հայաստանն էլ կսիրենք, թե չէ բանը, գնացել ենք ախպերի նորը կակտուս ռեստորան, ինչ մախիտո ենք, մի հատ չրթե, որ ամենալավ բանը, գլազուկ ձվածեղ ձեր մամայի սարկած, մեկ էլ պապայի հետ նստած բան մի հատ տնական արեղա։ Ես կարծես թե խենթանում եմ, իհարկե ոչ մի անգամից,
կամաց կամաց այս քաղաքում որտեղ ծնվել եմ Թամարում եմ փողոցներում որտեղ ոչ ոքի չի սպասում ու այդ աղջիկը էլ չկա որին սիրել եմ Արդյոք բացվում են հողները Եվ վերջապես այս ամենից Որտեղ է ելքը Հակողոց, հակողոց Արդյոք բացվում են հողները Եվ վերջապես այս ամենից Որտեղ է ելքը Այստեղ հաճախ են հանդիպում Բայց բաժանվում ավելի շատ ու իրենց հետ տանում ծաղկած ծառերի բույրը Լքվածների այս քաղաքում որտեղ ոչ ոքի չի սպասում միակ ընկերս է բաժանումը տախի ծխույրը Արդյոք բացվում են հողները Եվ վերջապես այս ամենից Որտեղ է ելքը Փակ-փողոց, փակ-փողոց Արդյոք բացվում են հողները Եվ վերջապես այս ամենից Որտեղ է ելքը Ահա քայլում է փողոցով Բարեկամ հին ընկերը արվեստագետ մի ճանաչված որից մնում է միայն ստվերը ծրմի փտրից բարեկամ այս փողոցում ես էլ չկամ ու վերացել եմ մայթերից պահոց հետքերը Եվ վերջապես այս ամենից որտեղ է ելքը Փակ-փողոց Ես սիրելի բարեկամներ չեմ ուզում շատ չարաշահեմ նաև ձեր համբերությունը կաշխատեմ մեր ժամանակ երբ որ ժամանակ եմ ունենում սկսեմ մտնել ձեր հետ զրուցել մեկ-մեկ որ սկսում եմ ջղայնացած չգիտեմ չէ բալկաններն էլ իմ ամպրոյայի մեջ չի բայց ասենց իմ ոճի մեջ չի բայց կան իրոք բալկացի շպաներ սիրեք իրար ես մի բան գիտեմ աստված մարդուն ստեղծել է սիրո համար աստված սեր է սերն էլ աստված է ու քանի որ մարդիկ իրար սիրում են մարդիկ չեն կարող այնպես անել որ մարդկանց մի մասը վերանա ուրեմն մյուս մասը ապրի Հաստատ իմացեք բոլոր այդ բոլոր այն լուրերը ինչ որ կաված են գիտեք հաստատ հերյուրակներ են որ գիտեք ինչ կարոնանները համարա որ բիզեքից ազատվենք այն մյուսն ասում է որ թույլերից ազատվենք այն մեկն ասում է որ հիվանդներից ազատվենք այն մեկն ասում է գիտեք ինչ ամերիկայում 20 միլիոն բանկա էլ այս բոմշ կա այդ ամերիկանը արել որ ամեն տարի իր վրա ամեն մեկի վրա 50,000 դոլար փողած ասում որ բան չանի որ այդ փողը չծասի մեկը չինացիների մասին հնարում մեկը հնարում մեկը օգտվում է իր բանով ասած գիտեք ինչ այդ ձեր ցավ տանեմ հավատը կրոնը ինքը պրոպագանդիստական ձեզ համար բանը ասած բան Բան կար է մի ժամանակ կոմունիստները պրոպագանդիստ եւ ագիտատոր։ Այդ ձեր համար այդ պրոպագանդիստական բան չէ որ ամբողջ աշխարհի մարդկությունը գտնվում է վտանգի մեջ դուք էլ այդ բանին օգտվում եք որ դուք կարող եք ցույց տալ գիտեք այ ես այնքան հավատքին նվիրված եմ որ տեսակ նայեք հա սուպատիժն է բանը ես դες բանը չկա սթափեղեք եթե դուք իրոք հոգով դրված եք եւ դուք գիտեք թե դա ինչ է
Ուրեմն իմ ասեք, որ աստված սեր է եւ սերն էլ աստված է եւ աստված սիրում է ամեն ինչ աշխարհի վրա։ Ինչի՞ ասում, արարիչ, հա, ինչի՞ է մարդ այդ բառը ասել։ Հա, ու դուք այսօր ուզում եք ինձ համոզեք, որ այն բարձրալը, որ արարելը այս ամենը աշխարհը եւ մարդուն տվել այդ ամեն ինչը, այսօր ինքը կարող այնքան ախերջ գտնել, որ իր արարածին, իր արարած մարդ արարածի համար այդպես բանալի, ոչ, սա չարի մտադրությամբ եւ պատահականության առումով եւ ճակատագրով ոնց որ բոլոր էպիդեմիաները, ես համոզված եմ, որ ի վերջո մարդը ախտարելու է այդ ամեն ինչ եւ դիրելու է սերը, այն երկմեջ լավ են ասում, իրար ձեռքով կբարևենք։ Հա, իմիջալուց է ձերքով բարևելու մասը։ Ես պարզապես մի բան եմ ուզում, կողքից նայելուց շատ հետաքրքիր բան եմ ուզում, ես զգում եմ, որ մարդիկ սկսել են իրարից վախենալ։ Ինքան մարդ գիտեմ, ասած, որ բան ասած, հանդիպում են, բայց հանդիպում է իր քրոջը, չգիտեմ, հանդիպում է ուզում է գրկի բաց ասում, մտքի մեջ ասում է, բաներ, հարա կարող է մարդ էս էլ կարող է մեկը անցել էլ էս պահպանենք, հա, հասկանում եմ, զգուշավորությունը լավ բան է, բայց այդ զգուշավորությունը պետք է այնքան նկատելի չի, որ դառնա արհամարհակ։ Զգուշավորեք, պահպանեք, բայց գոնե աչքներիդ մեջ այդ զգուշավորությունը, այդ աչքներիդ մեջ այդ վախը թողերեք, այլ գոնե սիրո աչքերով նայեք հարազատների եւ բոլոր դրանցում կարոտում եք։ Մի խոսքով, ավարտեմ իմ ավանդական կենացով, եկեք խմենք արծիների եւ ինքնաթիռների կենացի, ինչու, որտեղ նրանց հետ պետ չի, ով ա իրենցից վերև եւ ով ա իրենցից ներք, նրանք ուղիղ են նայում երկուսը եւ միշտ ուզում են տեսնել նրանց, ովքեր իրենց են ուզում տեսնել, այն բոլոր նրանց կենացը, ով ձեզ է ուզում տեսնել եւ բոլոր նրանց կենացը, ում դուք եք ուզում տեսնել, բոլոր նրանց կենացը, ում դուք եք կարոտում եւ ով ձեզ է կարոտում, քազի ամեն ինչ աշխարհում ստացվում է աստվածաթուր սիրուց ծված կարոտից, ծեսեր եւ կարոտի ամփոփում սիրով եմ մաղթում, բարի գիշեր, մնացեք խաղաղությամբ, առողջ հավատով եւ հույսով լի, այսպես մաժորային դրամատուրգիա, բայց